Այս օրտյալ դերունական առավոտուն գողջունենք բոլորդ որ հոսեք և բոլոր այն անհատները, որոնք ուղագի եթերով մեզի գեհեդևին և գաղութենք, որ այս պաշտամունքը մեզ մե ամեն մեկուն հոգևոր պետքին հաղորդ պաշտամունք մլլա։ Սաղմոսներեն 110-րդ սաղմոսը պիտի գարցամ և գհրավիրեմ, որպես հարկանք Տերոջ խոսքին ոտքի գայնինք։ Ալելույա, օրտնեցեք, ով Տերոջը ձարաները, օրտնեցեք Տերոջը անունը, օրտյալը լա Տերոջը անունը, ասկե ետև մինչև հավիդյան, արևելքեն մինչև արևմուտք, օրտյալը լա Տերոջը անունը, դեր բարձր է բոլոր ասկերուն վրա, անոր փառքը երկինքեն վեր է, մեր դեր Աստծուն պես ով գա, որ բարձրության մեջ կփնագի, որ երկնքի ու երկրի մեջ եղած բաները տեսնելու համար կխոնարի, որ աղքատը փոշիեն վեր կվերցնե և դնանգը աղբանոցեն կբարձրացնե, որպեսզի զանոնք նստեցնե իշխաններուն հետ, իր ժողովուրդին իշխաններուն հետ, որ ամուլ գինը դունը կփնագեցնե ու որդիներու ուրախ մայր գնե, ալելույա, դեր օրհներ սուրբ խոսքին ընթերցումը պաշտամունքի ընթացքը կշարունակենք Քրիստոսի մեջ շարականը միասին երգելով։ Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ, որ են Աստված մեծավ, խաղաղության ցայն հնչեցավ, սուրբ ողջույնի հրաման տվավ, եկեղեցիս մի անց եղե, համբույրս լման տվավ, թշնամությանն հեռացավ, սերն ընդհանուրը սփռեցավ, արդ պաշտոնյա բարձյալս այն, դուք օրդություն իմի բերան, միաստական աստվածության, որում սրոփեք եսր պան։ Երկնավոր Հայր, այս տերունական սուրբ օրվա մեջ քուդանդ սրահներեն ներս կգտնվինք, ոմանք իրենց հարմարություններու մեջ, սակայն միացած ենք բաշտելու քեզ, միացած ենք երկրպագության հոգիով մոտենալու քու կահուտ, միացած ենք, որպեսզի բարձրացնենք քու անունդ մեր դգար շրթունքներով և գարենանք անգամ ևս հռչակել, որ թուն մեր Աստվածն ես, մեր հավիտենական Հայրն ես, թուն ողորմած Աստված ես և ամբողջ պատմության ընթացքին գադարեցիր կործմը, որ դագավին մարդկային ուղեղը չգրնար լիովին արժևորել, ըմբռնել և հասկանալ, եւ փառքուդանք, որ ժամանակներու լրումին
Թուն քու միածինդ Դեր Հիսուս Քրիստոսը ղրգեցիր այս մեղավոր աշխարհը, որբեսի մարդուն իր ինգած մեղանչական վիճակեն ազատության ճանապարհը ունենա եւ փրկության թուրը լայն բացիր, որբեսի մարդը հավիտենական գորուստ չունենա, այլ քեզմով քու շնորհքովդ հավիտենական կյանքի արժանանա։ Գաղութենք ով դեր մինչ գգետրոնանանք քու մեծությանդ վրա, քու սիրույթ վրա, քու սկանչելի կորձերուտ վրա, կուզենք ով դեր այս պաշտամունքի ընթացքը թուն գարավարես, Սուրբ Հոգիովդ կորձես և ներկորձես մեր անհատական կյանքերում մեջ, որովհետեւ գարենանք քու ներկայությունդ զգալ և քու ներկայությունդ վայելել։ Մեզի սորվեցուր, թե հոգևոր կյանքը վայելք է, ուրախության, ցնծության կյանք է, սորվեցուր, որ ոչ թե միայն այս բահվան համար, այլ մեր կյանքի ամեն մեկ բահը, ամեն մեկ օրը ուրախ և ցնծակին անցնելու ենք, որովհետև թուն մեզ փրկած ես և հավիտենական սիրով սիրած ես։ Ուստի գնայինք քեզի անգամ ևս, որպես հույսի և լույսի աղբյուր, և գաղութենք, որ մեր առօրյա մթաքնած անգույնները թուն լսավորես, քու խոսքովդ, քու Սուրբ Հոգիդ ներկործությունովը, և օրեօր գերբարանափոխված հավատացյալներ ըլլանք, քեզ ցոլացնող, քեզ ներկայացնող ամեն տեղ, գաղութենք ով դեր աշխարհի դարբեր երկիրներու վիճակներուն համար, գաղութենք ով դեր այս երկրին համար, որում մեջ կփնագենք, գաղութենք որբեսի նախագահին և կառավարական բոլոր առաջնորդներուն իմաստություն դաս, վերին իմաստություն, որբեսի ամեն որոշումները քու նպատակներուդ ծառայեն, գաղութենք որբեսի չարը հանդիմանված լա, գաղութենք մեր հայրենիքին Արցախին համար, անորոշ վիճակներ կան, շնորհավոր այս անորոշության մեջ ամեն մեկ հայ աչքեր գարենան թեպի վեր նայել, քեզի հուսալ և քեզի ապավինել, հավատալով, որ ամենախրթին հարցերուն, նյութերուն, լուծումը և պատասխանը քուքովդ է, քեզմե է, շնորհավոր ըլլանք այն ասկը, որուն կյանքի մեջ թուն գերևնաս, որուն կյանքով գհաջիս և գփարավորվիս։ Այսպես քեզի գնայինք մեր ընտանիքներուն համար, գաղութենք հիվանդներու համար և գաղութենք որբեսի հոգևոր և մարմնավոր առողջությամբ, որքան ադեն որ կյանք կբարգևես, այդ կյանքերը իսպաս թրվին քու թագավորությանը տարածման համար։ Այս բոլորը խնդրելու արժանիք չունենք, սակայն կխնդրենք մեր դեղը մեռնող և մեզ հավիտենական սիրով սիրող Դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար, որում վայել է փառք, պատիվ և զորություն այսօր և հավիտյանս։ Ամեն։ Շարունակենք ոտքի մնալ և մեր առաջին երգը 501-րդ երգն է, 501 Dava
Նստիլ, հիմա պիտի խնդրեմ, որ վան եղբայրը կա, աստծո խոսքեն բաժիմը գարտա և աբա աղոտքով առաջնորդ է մեզ, հրամեցեք վան եղբայր։ Կարդալու եմ Սաղմոս 119 գլուխ 25-32 համարները։ Իմ անձս հողին կփակչի, կենդանացրու զիս քո խոսքիդ համեմատ, իմ ճամփաներս պատմեցի ու դուն ինձ պատասխան տվիր, սորվեցուր ինձի քո կանոններդ, քո հրամաններուդ ճամփան ինձի իմացուր, և քո սքանչելիքներուդ վրայով պիտի մտածեմ, իմ անձս տրտմությունեն կհալի, հաստատե զիս քո խոսքիդ համեմատ, ստության ճամփան հեռացուր ինձ մե, ու քո օրենքը շնորհե ինձի, ճշմարտության ճամփան ընտրեցի, և քո դատաստաններդ իմ առջևս դրի, քո վկայություններդ հարեցա, ով Տեր, զիս մի ամչցներ, քո պատվիրաններու ճամփուն մեջ պիտի վազեմ, վասնզի դուն իմ սիրտս պիտի լայնցնես։ Երկնավոր Հայր, քեզ փառք ենք տալիս, շնորհակալ ենք քո սուրբ էության համար, շնորհակալ ենք մեկ օր մեզ կյանք տվար դարձյալ, որ ներկա լինենք քո տանդ մեջ, վայելելու քո սերդ, այդ գործդ, որ ամեն մեկիս կյանքի մեջ արեցիր, քո խաչի ճանապարհ գնալով, մահը ճաշակելով, արյունը թափելով եւ քո մարմին զոհելով Տեր մեզ կյանք պարգևեցի եւ շնորհակալ ենք, որ դու միջոց եղար մեր եւ Հայր Աստծո մեջ Տեր Հիսուս Քրիստոս այդ հաշտության միջոց եղար։ Շնորհակալ ենք, որ այս պահին քո ներկայության մեջ ենք, քո տանդ մեջ վայելում ենք այն, որ դու մեզ պարգևել ես փրկությունը եւ ուզում ենք, որ օրհնվենք քո խոսքովդ, հոգովդ, առաջնորդես այս պահը Տեր Հիսուս եւ խնդրում ենք, որ օգնես, որ քո ժողովուրդդ որտեղ որ կա, քո զավակներդ ապահովես այս չար օրերի մեջ եւ կարողանանք այն կյանքն ապրենք այս աշխարհի մեջ, որ քեզ վայել լինի եւ կանգուն եւ վստահ հավատացյալներ։ Խնդրում ենք օրհնես ժողովի մնացած պահը, օրհնես պատգամաբերը պատգամը, հոգովդ առաջնորդես Տեր եւ մեր մնացած պահը բաժինը դու ինքդ օրհնես։ Հիսուսի անունով ամեն։ Բոլորս ալ հոգադարության պետք ունենք, չեմ գիտեր գնտունենք կամ ոչ։ Երբ են գխորենք, որ երդասարդ ենք, տագավին
հարաճած դարիք չգա եւ այլն, բայց ինչ դարիքի մեջ ըլլանք։ Նորածին երեխայեն սկսյալ մինչև մեկը որ բավական հարաճած է դարիքի մեջ նույնիսկ հիվանդության անգողինի մեջ է մարդկությունը հոգադարության պետք ունի եւ ամենալավ հոգադարը Աստված ինքն է եւ երկը գսե դեր քեզ պիտի հոգա 375-րդ երգը միասին պիտի երգենք 375 This is bidi hoka betkers polor amen megor ayo bidi hoka this is bidi hoka Անուշ է, չէ, երբ կանստականացնենք եւ ավելի ուրախ կսկանք, ավելի աբահով կսկանք, ավելի ծևոմը կսկանք, որ կոնե մեկը գա մեզի կարևորություն գնձայ է, ըսկանչելի է, դերոջը հոգադարությունը միշտ մեզի հետ է, որևէ ադեն դերը մեզ չլքած, չլքեր եւ պիտի չլքե։ Այս տերունական արավոտուն անգամ եւս կրնանք ողջունել ցեզ, բարևել դերոջը անունով, այն անունը, որ ամեն անուն է վեր է, եւ այդ անունին ամեն մեկ ձունգ օրմը պիտի ձրի, եւ ամեն մեկ լեզու պիտի թավանի դերդերանց եւ թակավորած։ Մի քանի ծանոթություններ կան գուզենք ծեր ուշարքյան հանցնել։ Երեք առավոտ դերոջը շնորհքով մեր անդամակցության դասընթացը ավարտեցինք, այն խումբը, որ նախորդ անգամ մեզի հետ էր, մեզի հետ եղան եւ
միասին ավարտեցինք անդամակցության դասընթացը։ Ասիկա կնկատենք խիստ կարևոր, որովհետև թե հետաքրական է, թե շատ մտեղեկություններ կա, որ մենք չենք գիտեր եւ այս անդամակցության դասընթացի միջոցով կդեղեկանանք, կհասկանանք, կսորվենք եւ եթե գուզենք որևէ դեղական եկեղեցի անդամակցել, այս դեղեցությունները խիստ կարևոր են, որովհետև գուզենք, որ որևէ անհատ իր պատկանելությունը գիտնա եւ իր պատկանելությունը արժեվոր է եւ իր պատկանելության մեջ կարենա դերոջը եկեղեցին Աստծո թագավորության ծառայել։ Հետևաբար ըսած ենք կշարունակենք ասել, եթե ուրիշ անձեր կան, որոնք կփափակին այս դասընթացին հետևելու, պիտի խնդրենք, որ կամ եկեղեցու գայքեչի միջոցով, կամ եկեղեցու գրասենյակը հեռացայնելով արձանագրվիկ եւ չենք ուզեր դնորինել, որ անպայման այսինչ օրը եւ այսինչ ժամուն պիտի լա, գուզենք հարմարությունները, ծեր հարմարությունները նկատի առնել եւ եթե խումբը ասե որ մեզի հարմար է չորեքշաբթի իրգուն կամ շաբաթ օրը ովևէ ադեն ես անձնապես պատրաստ եմ հարմարելու նպատակը որովհետեւ միասին սորվենք, միասին ընդելանանք եւ միասին հասկանանք այս դասընթացի կարևորությունը։ Դերգամի, ինչպես ամեն երեքշաբթի երեկոյան ժամը 7-ին մեր Հովաննու ավետարանին սերդողությունը կշարունակենք եւ կքաչալերենք, որ եթե այդ ժամը կրնակ հատկացնել, լավ գլա, որ հատկացնեք եւ այդ սերդողությունը գարենակ միանալ ուղագի եթերով եւ մեզի հետ լալ ուրբաթ արավոտ 10:30-ին ֆիզիկապես մեր եկեղեցու քույրերը եւ այլ քույրեր գուքան եւ ընկերային սրահի մեջ իրենց հadoop սերդողության եւ աղոթքի բահը գունենան եթե ուրբաթ արավոտ 10:30-ին ովևէ ցևով գապված չես սպաղած չես կքաչալերենք որ քաս եւ միանաս այդ խումբին հիվանդներու համար աղոթենք, գաղոթենք, հատկապես անոնք, որ հավատքի ընտանիքեն են, մեր եկեղեցին եւ այլ եկեղեցիները դերը ամեն մեկուն օրտնե, զորացնե եւ բժշկե իր գամքին համացայն։ Դերգամի քալգիրագի Բատկամը բիդիլա ինչու գաբրիս, ամեն մեկը շատ մպացադրություններ ունի, ուրեմն կքաչալերենք, որ կալգիրագի, եթե գները ծեր առողջությունը ֆիզիկապես դերոջը դանը մեջ լակ կամ ուղագի եթերով մեզի միանակ և հետևիկ բատկամին, նաև կալգիրագի երեկոյան ժամը 5-ին PCN-ի ամերիկյան մգրդական եկեղեցիներու, որոնց մենք մաս կգազմենք, դարեգան համաժողովն է, որ դեղի պիտի ունենա Հանինգթոն բիչի մեջ, Քալվարի եկեղեցաշենքեն ներս։ Մեր եկեղեցին 3 բադվիրակներով պիտի մասնակցի այդ ժողովին, աղոթողը լանք, որ դերը արդյունավոր, հոգևոր իմաստով արդյունավոր լիցկավոր է ամեն մեկ բադվիրակ, ամեն մեկ մասնակցող և գարենանք օրտյալ հաղորդակցության բահեր ունենալ այդտեղ։ Եվ վերջապես կուզեմ լուր մտալ բժշկութենեն, թեև ուղագի մեր եկեղեցին հետ առնչված չէ, սակայն բժիշկը Արամ Ղազարյան անունով
պատմության մեջ առաջին անգամ լալով բադվաստություն ըրած է։ Բադվաստությունը անգլերենով transplant-ն է։ Եվ հիվանդը երկու ուսեր եւ երկու ցերկեր չուներ։ Ուրեմն մեկը որ մահացած է, հարմարցած է եւ անոր ուսերը թևերը արած եւ աշխարհի պատմության մեջ առաջին անգամ լալով Ֆրանսիայի Լիոն քաղաքի մեջ այս հայը այդ գործողությունը ըրեր է եւ հաջողությամբ պսակված է։ Եվ որպես հայեր մենք բավական լավ զգալու ենք։ Աստծո փառք կտանք եւ գշարունակենք աղոթել իրարու համար, գշարունակենք հետաքրքրվել իրարմով, որովհետեւ մենք բոլորս իրարմով ենք։ Առանցին ածուխի գրագը խորոված չպատրաստեր։ Բայց ածուխի գրագ այդ ածուխները երբ կովկովի գուքան, լավակուն խորովածը գրնանք պատրաստել։ Այդպես ալ հավատացյալներու միադեղը լալը, մեկ հոգիով, մեկ սրդով միացած լալը խիստ կարևոր է։ Այսօր դերոջը խոսքը վերաբադվելի Սողոմոն Քիլաղբյան բիդիդա, անիգա մերցավոր արևելքի մեջ երկար դարիներու ծառայություն ունեցած է եւ քիչ մարաջ կխոսեինք հանգստյան գոչվել, բայց ըսի որ հովիվ մը հանգստյան չի գոչվիր, ովևէ ադեմ որ կգանչվի կհրավիրվի դեղ մը խոսելու պետք է ամիջապես անսա այդ հրավերին եւ վերաբերվելի Քիլաղբյան անոնցմե մեկն է պատրաստ է միշտ ծառայելու ուստի հիմա ժամանակը իրեն գուտանք որ դերոջը խոսքը մեզի փոխանցե հրամեցեք Արկուդամ Աստծո, որ միասին դերը կբաշտենք իր սրբարանին մեջ, շնորհակալություն գայտնեմ եկեղեցի հովիվին եւ ժողովականներուն, որոնք այս գեղեցիկ բադեությունը կբարգևեն ինձի դերոջը խոսքը ձեզի հետ բաժնեկցելու։ Աստծո խոսքեն մի գարտամ Եբրայեցիս նամակեն 13-րդ գլուխեն, առաջին 11 համարները։ Եբրայեցիս 13-րդ գլուխ առաջին 11 համարները։ Ուստի մենքալ, որ այսչավ վգաներու բազմությամբ շրջապատված ենք, ամեն ծանրություն մեր վրայեն մեկտի ցկենք եւ մեզ դյուրավ բաշարող մեղքը։ Համբերությունով վազենք մեր արջև տրված ասպարեզի ընթացքը։ Հիսուսին այնք, մեր հավատքին առաջնորդին ու գադարողին, որ իր արջև գեցած ուրախության համար խաչը հանձնարավ, ամոթը արհամարհեց ու Աստուծո աթորին աջ կողմը նստավ։ Արդ միտ բերեք զանիգա, որ այսպես համբերեց մեղավորներուն իրեն դեմ հագարակ խոսելուն, որ չլա թե ձեր անձովը հոգնիկ ու թուլնակ։ Դագավին արյուն թափելու չափ պատերազմելով հագարակ չգեցակ մեղքին։ Մորցակ այն հորտորը, որ ձեզի հետ կխոսի, որպես թե որդիներու հետ։ Որդյագիմ դերոջը խրադը մի անարկեր ու անգե հանդիմանվելով մի թուլնար։ Վասնզի դերը իր սիրածը գխրադե եւ գծեծե ամեն մեկ որդի, որ գնտունի։ Եթե խրադի համբերեք, Աստված ձեզի հետ որպես թե որդիներու հետ պիտի վարվի։ Քանզի որ որդին է ան, որուն հայրը զինք չի բաժեր։ Իսկ եթե դուք առանց խրադի ըլլակ, որուն ամենքը մասնագից եղան, ուրեմն խորտեք ու դուք ոչ թե որդիներ։ Նաև մարմնավոր հայրերեն, որ մեզ գխրադեն, գբադգարինք։ Որչափ ավելի պիտի հնազանդիկ հոգիներուն հորը ու ապրինք։
Վասնզի անոնք քիչ օրեր մեզ կխրադեն իրենց հաջո երևցածին պես, բայց Աստված մեր օգտին համար, որբեսի իր սրբությանը հաղորդակցինք։ Հիրավի ամեն խրատ նույնադեն ուրախարար չի տվիր, հաբա դրտմարար, բայց ետքը արտարության խաղաղարար բդուղը հադուցան է անով վարժվողներուն։ Դերորդներ Սուրբ Խոսքին ընթերցումը մեր բոլորին հոգևոր աճում տալու համար։ Մի քանի տարիներ առաջ տենիսի խաղիմը ընթացքին հանդիսադեսներեն մեկը, որ մդային խանգարում ուներ, դաշտ գիչնե անագնգալ գերբով և գրնագեն գտաշույնահարե Մոնիկա անուն խաղցողը, որ սարսափահար գլա։ Սակայն այս սարսափաստու փորձառութենեն ետք մեմը որ անոր վերքը գսբիանա, գսկսի խդացված փորձերու հայդակրիմը հետևիլ, որուն շնորհիվ կվերակտնե իր ուժը և մրցանակ գշահի։ Բոլորս ալ գսիրենք լսել դժվարություններու դոգացող և հաղթանակ շահող անձերու մասին։ Դժվարություններու առջև դեղի դվող անձերը ներշնչման աղբյուր չեն գրնար ըլլալ մեզի, այլ դժվարություններուն մեջ դոգացող և ասպարեզի ընթացքը գադարող անձերն են, որ կներշնչեն մեզ հարաճ երթալու և մրցանակ շահելու։ Երբ տբիրմը եկավ Հիսուսի քով և ըսավ իրեն. «Վարդապետ, ես քու ետևետ պիտի կամ ուր որ երթաս»։ Հիսուս ըսավ անոր. «Աղվեսները որջեր ունին, ու երկինքի թռչունները բույներ, բայց որդին մարդո դեղմը չունի, ուր իր գլուխը տնե»։ Այլ խոսքով Հիսուս ըսել ուզեց. «Ինձի հետևիլ ուզելու բարակային գիտցիր, որ դժվարություններ պիտի դիմակրավես, պիտի ըլլան ադեններ, ուր գլուխդ տնելիք դեղմը պիտի չունենաս։ Սակայն այս մեկը գիտնալետ ետք, մեմը որ ցերկդ մաջին տնես, այլևս ետ նայելու չես»։ Ետ նայելու բարակային պիտի հուսահատիս և կեշ օրինակ պիտի ըլլաս ուրիշներուն։ Այսօր համարալ առաքյալը մեր ուշադրության կհանձնե քիչ առաջվա գարտացված հատվածին առաջին երկու համարները, որ գսե. ուստի մենք ալ, որ այսչափ վկաներու բազմությամբ շրջապատված ենք, ամեն ծանրություն մեր վրայեն մեկտի ցկենք և մեզ դյուրավ բաշարող մեղքը։ Համբերությունով վազենք մեր առջև տրված ասպարեզի ընթացքը։ Հիսուսի նայենք մեր հավատքի առաջնորդին և գադարողին։ Այս հատվածին մեջ հավատքի կյանքը նմանցված չէ հովին սլացքին, այլ
մարաթոնի, այսինքն վասկի բրցումի։ Հովի սլացքին բարակային արագությունն է կարևորը, իսկ մարաթոնի բարակային համբերությունով վասկի ընթացքը ամբողջացնելն է։ Այս իմաստով էր, որ Պողոս առաքյալ իր կյանքի վերջավորության հայտարարեր ասելով. Բարի բادرազմը բادرազմեցա, ընթացքը գադարեցի, հավատքը բահեցի, ասկե հետո գա ու գմնա ինձի արտարության բսագը, ոչ միայն ինձի, հաբա այն ամենունալ, որ սիրեցին անոր հայտնվիլը։ Որպես հավատացյալներ և որպես Տեր Հիսուսի հետևորդներ, շատ կարևոր է մեզի համար մեր առջև տրված հավատքի ընթացքը համբերությունով վազելը։ Մեր գարտացած հատվածը երեք կարևոր խրատներ գուտա մեզի այս ուղղությամբ։ Անոնց մեկը մեզ առաջ հավատարմությամբ վազողներեն ներշնչվելու ենք մենք։ Հիշենք, որ առանցին չենք մեր առջև տրված ասպարեզի ընթացքը վազելուն մեջ։ Մեզ առաջ վազողներով շրջապատված ենք։ Ուստի մենք ալ, որ այսչափ վգադերու բազմությամբ շրջապատված ենք, երբ ուստի մենք ալ գսե առաքյալը, այս հատվածը գաբած գլա նախքին հատվածին հետ, 11-րդ գլխուն հետ, որ գխոսի մեզի հավատքի հերոսներուն մասին։ Օրնագի համար գխոսի մեզի Նոյի մասին, որ 120 տարիներ դրամատրեց դաբանը շինելու։ Մարդիկ վրան խմտացին և ծաղրեցին զինք, սակայն ինք առանց հուսահատելու շարունակեց շինել, մինչև վերջացուց շինելը, և իր շինած դաբանը փրկության միջոց եղավ իր անձին և իր ընտանիքին։ Նույնպես այդ 11-րդ գլուխը գխոսի մեզի Աբրահամի, Մովսեսի և ուրիշ շատերու մասին, որոնք Աստուծո վստահելով հավատքով ապրեցան իրենց կյանքը և հակառակ իրենց դիմակրաված մեծ դժվարություններուն մինչև վերջ հավատարիմ մնացին։ Այս հավատքի հերոսները կփսփսան մեր ականջին, երբ հուսահատ տեսնեն մեզ և գսեն մեզի, չլա որ հուսահատիկ և դեղի տակ ձեր առջև տրված ասպարեզի ընթացքը վազելուն մեջ։ Ոչ թե միայն Աստվածաշունչի հերոսներն են մեզ շրջապատող վկաներու բազմությունը, ապա նաև մեր եկեղեցական հայրերը և առաջնորդները, որոնց մասին կգարտանք եկեղեցական պատմության գիրքերուն մեջ։ Ինչպես նաև մեզ առաջ հավատարիմ կյանք ապրած մեր հարազատները, մեր հավատքի քույրերը և եղբայրները, սարգսակները, ժողովականները և ուրիշ շատ հավատացյալներ։ Մեր դգար վարգյաններուն մեջ մենք որչաբով գսկանք ներկայությունը,
քաչալերությունը եւ ներշնչումը մեզ շրջապատող վգաներու բազմության եւ մեր զորությունը գնորոքվի եւ մենք կշարունակենք զաստված հաջեցնել մեր կյանքով։ Անոնք մեզի գսեն մի հուսահատիկ, ինչպես մենք գրցանք հավատարիմ մնալ մինչև վերջ, դուք ալ գրնակ այդպես ընել։ Մինչ մեզ մե առաջ կացողներուն գնայինք եւ անոնց մե գներշնչվինք, հիշենք, որ մենք ալ մեր գարկին մեզ մե ետ եկողներուն ներշնչումի աղբյուր պիտի ըլլանք եւ ըստայնմ մեր հավատքի կյանքը ապրինք։ Նույնպես այս հատվածը մեզի գսե պատրաստ ըլլանք գալիք դժվարությունները, բայկարները դիմակրավելու։ Որբեսի գարենանք վասկի ընթացքին մեր արջև բարձված բայկարներուն, դժվարություններուն հաղթել, առաքյալը գտելատրե մեզի, որ ամեն ծանրություն մեր վրայեն մեկտի ծկենք և մեզ դյուրավ բաշարող մեղք։ Ինչպես մարզիկները կարելի եղածին չափ ամեն ծանրություն գվերցնեն իրենց վրայեն, որբեսի կարենան իրենց նպատակին հասնել, նույնպես ալ մենք, որպես Քրիստոսի հետևորդներ, մեր հավատքի ընթացքը կարենալ ամբողջացնելու համար ամեն տեսակի ծանրություն մեկտի տնելու ենք։ Ինչ որ արկելք է մեզի մեր արջև տրված ասպարեզի ընթացքը համբերությամբ վազելու մեկտի ցկելու ենք։ Ծանրություն գրնան սևվիլ գասկածելի հարաբերություններ եւ վայրեր եւ այլ շղթական բարգեր կամ սովորություններ, որոնք արկել կհանդիսանան քեզի հավատքի կյանքիդ մեջ հարաճ երթալու եւ Տեր Հիսուսի ճշմարիտ հետևորդ դառնալու եւ հարադավելու մինչեւ վերջ։ Եվ վերջապես նաև ուշադրությունդ Տեր Հիսուսի վրա գետրոնացուր։ Դեր Հիսուսի վրա գետրոնացուր։ Հիսուսի նայինք մեր հավատքի առաջնորդին և գադարողին։ Արդ միտ բերեք զանիգա, որ այսպես համբերեց գսե Աստծո խոսքը, մեղավորներուն իրեն տեմ հագարակ խոսելուն, ինչու, որ չլա թե ձեր անձովը հոգնիկ ու թուլնակ։ Դեր Հիսուսի հագարակ գեցան, ձաղրեցին զինք և անարկեցին, սակայն ան չտատրեցավ իր արջև դրված ասպարեզի ընթացքը համբերությամբ վազել է և մեր մեղքերուն կինը իր արյամբը վճարեց խաչին վրա։ Ասոր համարալ առաքյալը գսե մեզի, որբեսի մեր անձերովը չհոգնինք և չթուլնանք, նայելու ենք Հիսուսի, մեր հավատքի առաջնորդին և գադարողին։ Մեր նայվածքը անոր վրա սևերելու ենք։ Այո, բոլորս ալ պետք ունենք Հիսուսի նայելու, որպես հավատացյալ քույրեր և եղբայրներ։
մեր մեջ են անոնք, որոնք գրթական ասպարեզի մեջ են, անոնք, որոնք աշակերտ են, անոնք, որոնք ընտանիքի հայր են, կամ մայր են, կամ զավակներ են, անոնք, որոնք գործադեր են և կամ գործավոր են, որպես եկեղեցին մեջ և կամ եկեղեցիեն դուրս ծառայության կյանք կապրին, վկայության կյանք կապրին, երբ հուսահատության առջև գտնենք մենք մեզ, որպեսզի քաջալերվենք և հառաջ երթանք մեր ծառայության մեջ։ Նույնպես ալ Հիսուսի նայելու ենք, որպես մեր միակ հույսը, մեզ դյուրավ բաշարող մեղքերեն ձերբազատվելու և հավիտենական կյանքը ժառանգելու։ Մանավանդ մեր այս դժվար, անըստույտ, տարբեր տեսակի տագնապներով լեցուն ժամանակներուն և օրերուն մեջ։ Ուստի եկեք համբերությունով վազենք մեր առջև տրված ասպարեզի ընթացքը, Հիսուսի նայենք մեր հավատքի առաջնորդին ու գադարողին, որ իր առջև գեցած ուրախության համար խաչը հանձնարավ, ամոթար համարհեց ու Աստուծո աթոռին աջ կողմը նստավ։ Ամեն։ Շնորհակալ ենք վերաբադվելիեն իր խոսքին համար, դերը Աստծո խոսքի ճշմարտությունները կործած է մեր կյանքերում մեջ, որպեսզի իրեն նայող հավատացյալները լանք, եւ եթե անհատներ կան, որ դակավին դեր Հիսուսը չունին, որպես իրենց անձնական փրկիչը, թող այս պաշտամունքը առիթ մլա, որ այդ որոշումը գայացվի եւ գարենանք շատ անմահ հոգիներ դերոճմով փրկված ունենալ։ Մեր վերջին երգը 109-րդ երգը բիդելա, Գերթամ հարաճ միշտեպի վեր, հավետ գլամ, նոր պարծանցտեր, հայստեր ծանգամ, ասել պրճիս, դեր արավել պարծրա ծուրզիս, դեր արավել
Դեր հավատքով քեզի գնայինք։ Հավատքով քեզի գնայինք, որբեսի թուն մեզ փարսացնես։ Մեր ինգած վիճակեն, մեր անորոշություններեն, մեր մեղքերեն, մեր սխալներեն եւ շնորհես, որ ամեն բան քու շնորհքովդ ուղված լա, որ մենք անհատական եւ հավաքական կյանքի մեջ քեզի ավելի մոտ կյանքեր ապրենք, փարսացած հավատացյալներ ըլլանք։ Քեզի կհանձնվենք եւ գաղութենք, որ քու խոսքիդ պատկամը, որ լսեցինք, ամեն մեկս յուրացնենք, մեզի հետ տանենք, ուրիշներու փոխանցենք, որովհետեւ մենք մեր սիրելիներով, մենք մեր ընտանիքներով, հարևանությամբ գարենանք փարսացած քրիստոնյաներ ըլլալ։ Քեզի մոտ, քեզի հաճելի կյանքեր ունենալով, այս բոլորը կխնդրենք Տեր Հիսուսի անունով։ Ամեն։ Սիրներ, այս պաշտամունքի ընթացքը կավարտենք Փարափանտյան երգով եւ վերաբադվելի Սողոմոն Քիլաղբյանի օրհնությունով։ Եվ ինք խաղաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբն է, եւ ձեր փովանտակ հոգին շունչ եւ մարմին անարատ բահվին, մինչեւ մեր փրկին փառքով կալստյան ադենը։ Ու հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստուծո սերը եւ Սուրբ Հոգվույն հաղորդությունը մեր բոլորին հետ լան հիմա եւ միշտ ավիտյանս։ Ամեն։ Աստծո փառք կտանք, որ այսօր այս պաշտամունքին մեզի միացակ, աղոթողենք ցեզի համար, որ Տերը ցեզ արադաբես օրհնե, բահե չարեն փորձանքեն եւ դերգամի եկող գիրագի, եթե առողջությունդ կներե, կուզենք Տերոջ դան մեջ քութեմքը տեսնել եւ միասին Տերը ճաշտել։ Եվ հիմա գսեմ առողջ մնացեք, Հիսուսով ապրեցեք, Տերն ցեզ։